Բարիօրիմ շատ ելի հետևորդներ, այսօր ձեզ համար ունեմ փաթեթի վիդեո, հիմա կբաց են տեսնենք, ուրեմն տեսեք, այսպիսի փաթեթը ինձ եկել է Արմավիրի մարզից, չգիտեմ ով է, ուղարկող Սոնա է անունը, հա, տեսնենք թե ինչ է, ես գիտեմ, որ դուք շատ եք սիրում անբաքսինգի վիդեոներ, դրա համար որոշել եմ նորից գցել, չնայած որ այն ժամանակ ասում էի, չեմ գցի, բայց դուք գրում եք անընդհատ, որ չէ, Շուշանիկ ջան, գցի, որովհետև մենք շատ ենք սիրում. Ես էլ որոշեցի նորից գցել անբաքսինգի վիդեոներ, տեսնենք թե ինչ է հիմա միջը, այսպես, Sunflower Art, այդպես երևի թե էջի անունն է, հա, հեսա, Սոնիկից ամենալավ Շուշան քուրիկին, սիրուն տղանոյ, ամենալավ մարդ Շուշան, սիրուն աղջիկ Անայից, Sunflower Art. Տեսնենք, հա, բացենք, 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 հեկան անյան ունի ոյը, չէ մենով անյան էր, ստված նույներ է կապ, այն այդիս մազերի տեսեք արդեն չէ, որ հիսը սարձան, հա սիրուն է, է, ոչ տեսնենք, տեսնենք, չի իրա մեջը, դիատա չոր չի, տեսնենք, էլ է պիսոս, Անյան իմացավ ինձ այվոն են ուղարկ է, տեսնենք դե ինչ է, տեսեք, ուղեցա ես իրոգ ասի, ես ինձ զիրունա, շոկոլադներ է, բայց ես իրոգ ուղեցա, այն ինձ այվոն են ուղարկ է, տեսեք մեր նկարներով, տեսեք, սպասի, սպասի, հիմա պետք ա նկարենք հետո ցույց տանք, թողեք, ինչ գեղեցիկ է, տեսեք, մեր նկարներով կոնֆետներ է, այսպես, տեսեք, այսպես, մա տեսնենք էլ ինչ կա, շատ խնդալու էր, ապրեք շատ, ավես էր, տեսնենք սա ինչ ա, ես ինչ ո, տեսեք կոնֆետիկները, ես ինչ հետ ագրքիր են, ես իմ ացամ ամ մեջ ճիճ, վաո, պասի տղես, հիմա կտամ, հա, այս կո համարը Անայիտիս, վա, ես սրանք Անայիտիս համարը, տեսեք, այս են սիրուն զակոլկաներ, սա բլոսկաները, բանի համար, սարքելու համար, կրավտերի համար, ես կոչերից, մերսի շատ շատ շատ, հեսա վերջում գնայինց, սպասի միատ ծույց տանք, այստեղ նամակ կա գրված, բարև Շուշան քուրիկ, ես փաթեթը լի նվերներով ուղարկում եմ ձեզ և ձեր բալիկներին, ես նույն և Անահիտին շատ շատ պաչիկներ եմ ուղարկում, բայ մերսի սիրուն ջան, չգիտեմ ով է ուղարկողը, անպայման ինձ հետ թող կապ հաստատի, որ տեսնեմ ով է այս հրաշքությունները մեզ ուղարկողը, տեսնենք սա ինչ է, ո, չգիտեմ սա ինչ է, հիմա տեսնենք ինչ է, վա, ես կարծես թե գուշակում եմ, սա կարծես թե ինձ է նկարել, ա, ես ինչ ավ է սա, ոյ, աստված իմ, հիմա բացենք տեսնենք, ո, ո, վայ, մերսի շատ, ես սա անպայման կպահեմ, շնորակալ եմ, տես, նման է, գիտեք, չի գիտեմ ով է ուղարկե, էստեղ պայուսակ Անահիտիս, և տեսնենք, էլ ինչա, մերսի շատ, տեսնենք սա ինչա, խաղա, չգիտեմ, բայց ես ինչա, խաղա, տեսնենք հիմա, չի գիտեմ ինչ է, ինչ որ այ է շատ շնորակալ եմ, Նոյիս համար է սա, վայ, բան է, պաս տավը չկա է, ավանաբար, ոյ, ընգով են, ինչ ընգով, ավանաբար լույսով սիրում բան է, տեսնենք սա, հա, հա, բան է, նկարների տատուպիկ է նկարների, հա, այստեղ նկար ենք դնում, եսպես տեսեք, հա, ու ես տեսնենք, ահան, այս են սիրուն դնում ենք, շնորակալ եմ շատ, հեսա մենք դերոս բիրոց կանենք, նոյս նկարը կդնենք մեջը, շատ շնորակալ եմ, ենք հանեմ ուրախանում, որ հետևորդիները սենց, անչապ շնորակալ եմ, ենք հան ուրախացա, մերսի, սա, գնացի, եթե դուք էլ հավանեցիք իմ հետևորդու նվերներին, ձանպայման տակը գրեք, �